իրապես շատ կարևոր է անձնագրավորել մեր ենթակառուցվածքները, ունենալ մանրամասն տեղեկատվություն, որպեսզի իմանանք, թե ինչ անելիքներ ունենք դրանց հետ կապված։ Եվ հիմա խոսելով անելիքներից, կուզեի մի փոքր տեղեկատվություն տայիք, պարոն Թևոսյան, Հրազդանի մեծ կամրջի մասով, Կիևյան կամրջի մասով, որովհետև այդտեղ վստահաբար անելիքներ ունենք։ Խնդրեմ։ Պարոն քաղաքապետ, Կիևյան կամուրջի մասով պլանավորում ենք աշխատանքները կատարել ամառվա այն սեզոնին, այսինքն արձակուրդների ժամանակ։ Հին պայմանագիրը խզվել է, վերանայվում է տեխնիկական այդ պայմանները նախագծի ամբողջությամբ եւ պլանավորվում է այնպես դնել մրցույթի, որպեսզի ամառային արձակուրդների ժամանակ ամբողջությամբ ավարտենք։ Իսկ այս աշխատանքը կոնկրետ այս տեղ առաջադրանքով աշխատանքը մեզ ավել ինֆորմացիա տվել է։ Այո, այն մասով միայն, որ արդեն իսկ ապահով է, այսինքն ներկա պահին խնդիր չունենք, մենք սեյսմիկ խնդիր չունենք Կիևյան կամուրջի մասով, թույլ է տվել մեզ պլանավորումը այնպես կատարել, որպեսզի ամառային արձակուրդների ժամանակ ամբողջությամբ ավարտենք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։